Բարձր սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է եւ այսօր մեր հյուրն է Երևանից, տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը։ Բարձր պարոն Պետրոսյան, Բարձր, շնորհակալ ենք, որ ընդունեցիք մեր հրավերը եւ միացաք մեզ։ ես եմ շնորհակալ հրավերին։ Պարոն Պետրոսյան, առաջարկում եմ սկսել հայ-թուրքական հարաբերություններից, քանի որ երեկ Էրդողանը կրկին ազգային անվտանգության նիստ էր հրավիրել եւ քննարկում էր նաեւ այդ թվում հայ-ադրբեջանական կարգավորումը, դրանից բացի Ադրբեջանի պաշտպանության նախարարը Թուրքիայի խորհրդարանում ելույթ ունենալիս անդրադառնալիս իրենց փոխգործակցության Ադրբեջանի հետ ռազմական ոլորտում նաև խոսել էր օգոստոսի 8-ին ձեռք բերված պայմանավորվածությունների մասին, դրական գնահատելով այդ պայմանավորվածությունները, սակայն նույն ժամանակ օրեր առաջ դուք տեղյակ եք, որ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը ուղիղ կապել էր հայ-թուրքական կարգավորումը հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացի հետ, ասելով, որ եթե մենք հիմա Հայաստանի հետ կարգավորենք հարաբերությունները, ապա կունենանք սառեցված կոնֆլիկտ։ Որն է ձեր տեսակետը իրականում մենք կարող ենք ականատես լինել մոտակա ամիսներին հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման առանց այդ ամենը կապելու հայ-ադրբեջանական կարգավորման հետ։ Շնորհակալ եմ իմ գնահատմամբ ձեր նշած բանաձև, այսինքն առանձին Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացից Թուրքիա-Հայաստան կարգավորում ակնկալելը իրատեսական չէ, որտեղ չնայած ի սկզբանե էլ այս գործընթացի մեկնարկից ի վեր դեռևս 2021 թվականի վերջից կողմերը հայտարարում են, որ առանց նախապայմանների է հարաբերությունների կարգավորումը, բայց թուրքական կողմը մշտապես մի անթակույց նախապայման ունեցել է, այսինքն պայմանավորելով Թուրքիա-Հայաստան կարգավորման գործընթացը Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացով, ինչու որտեղ շատ բարձ այսպես նպատակ է դրվել ծառայեցնել նաև Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը, որպեսզի Ադրբեջանը կարողանա առավելագույնս ճնշում գործադրել Հայաստանի վրա, ուրեմն այն ինչ որ պետք է կամ այն չլուծված հարցերը, որոնք կան եւ այն ակնկալիքները, որոնք կան երկու հարաբերություններում, ուրեմն դրանց լուծումներն ավելի արագ հասնելու համար։ Իսկ եթե հիմա թվարկեմ այն ժամանակ դեռևս 2021-ից դեռևս Արցախի խնդիրներ շարունակում չլուծված մնալ կար ապաշրջափակման խնդիրը, որ ինչպես իրենք են նշում Զանգեզուրի միջանցքային նախագծի ներքո սահմանազատման գործընթացը կար եւ այլն, հա, եւ ամբողջ նպատակը դա է, բայց հետագայում արդեն կարծես թե այդ բանաձևը դարձավ ուրեմն երկու կողմի համար է, թե Ադրբեջանի թե Թուրքիայի համար է գործողության հստակ ճանապարհ եւ փոխադարձաբար ուրեմն մեկը մյուսի վրա նաեւ որպես ճնշման լծակ օգտագործելու, որտեղ մենք հաճախ խոսում ենք Թուրքիայի ու Ադրբեջանի միջև բավականաչափ ներդաշնակ հարաբերությունների մասին, բայց նշեմ, որ այդքան էլ այդպես չէ, որտեղ դուք ձեր հարցում էլ նշեցիք, որ Թուրքիայի նախագահն է բարբերաբար անդրադառնում խնդրին վերջին ազգային անվտանգության նիստից հետո տարբեր պաշտոնյաներ Ֆիդանը պաշտպանության նախարարը, սա ինչի մասն է, որ Թուրքիայի համար այս պայն խիստ օրակարգային է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը, սահմանների բացումը, հատկապես ուկրաինական պատերազմի հետ կապված որոշակի ակնկալիքների առկայության պարագայում, որտեղ այնուամենայնիվ կա որոշակի հույս, որ կարող է այնտեղ պատերազմը կանգնել եւ որպես դրա տրամաբանական շարունակություն Ռուսաստանը կրկին փորձել է ակտիվանալ Հարավային Կովկասում Հայաստանում եւ Թուրքիա-Հայաստան կարգավորումը կարող է որոշակի արդեն նոր սուբյեկտիվ այս պարագայում խոչընդոտների բախվել։ Նույն պարագայում էլ Ադրբեջանը անընդհատ փորձում է խրախուսել Թուրքիային, որպեսզի չգնա Հայաստանի հետ կարգավորման, որովհետեւ դեռևս վերջնական կարգավորումներ չկան Թրիպի հետ կապված, իսկ դա շատ կարևոր է երկու երկրների համար էլ
Այսինքն այդ անցման իրավական եւ ինչ ոչ նաեւ ֆինանսատնտեսական մանրամասներ, թե ինչ մեխանիզմով է գործելու ճանապարհը, ինչպիսի կարգավորումներ են լինելու Ադրբեջանից Նախիջևան տեղափոխումների փոխադրումների դեպքում, ինչ ոչ Թուրքիայից դեպի Ադրբեջան եւ այլն։ Սահմանազատման գործընթաց կա, որտեղ եւս կրկնում կան զգայուն հարցեր եւ Ադրբեջանը էլի փորձելու է Թուրքիայի հետ այդ ընդհանուր մոտեցումները օգտագործել Հայաստանի դեմ։ Հետևաբար այս երկու ուրեմն իրողությունների պայմաններում այնուամենայնիվ թուրքական կողմը, ինչպես ի սկզբանե էր, նախընտրել է այսպես ասեմ, որևէ կերպ խնդիրներ չառաջացնել Թուրքիա Ադրբեջան այս ռազմավարական դաշինքի ընդհանուր դիրքորոշման վրա, որովհետև սա ռազմավարական հարց է Թուրքիայի համար եւ հարաբերությունների այդ ձևաչափը Թուրքիան փորձում է տարածել նաեւ կենտրոնական Ասիամեջ թուրքական պետությունների վրա եւ բայց զուգահեռաբար Ադրբեջանի համար է Թուրքիայի նման դիրքորոշումը այսպես շատ կենցաղային նշեմ, էժան չի նստում, որովհետև Ադրբեջանը ստիպված է լինում Թուրքիայի համար որոշակի ծառայություններ մատուցել այդ դիրքորոշման համար, որպես օրինակ Թուրքիայում անընդհատ նորանոր ներդրումներն է տարբեր հատվածներում կամ օրինակ որտեղ որ անհրաժեշտություն է առաջանում ֆինանսական, տնտեսական աջակցության, հումանիտար աջակցության, օրինակ երկրաշարժից հետո 2021-22 թվականին երկրաշարժից հետո Ադրբեջանը զգալի ներդրումներ իրականացրեց այդ հումանիտար խնդիրները լուծելու համար։ Ի աջակցություն Թուրքիայի 2025 թվականի սկզբից ակտիվ դերակատարում ունի նաև Սիրիայում տարբեր տնտեսական խնդիրներում, այսինքն սա էլ Ադրբեջանի համար որոշակի գին է արժանում, բայց այնուամենայնիվ նշեմ, որ փաստացի այս պահին դիրքորոշման փոփոխություն չկա երկու կողմերի միջև, այլ բան է, որ Թուրքիան փորձում է անընդհատ արագացնել, բայց թե որքանով process-ը կարողանա դա պայմանավորված է մի շարք հանգամանքներով։ Մի նկատառում էլ եւ վերջացնեմ, տեսեք, ինչու է թուրքական կողմը անընդհատ կողմն է հրապարակային մակարդակում ուշադրությունը կամ ցույց տալիս, որ հետևում է process-ին կամ անընդհատ ընդգծում իր ուշադրությունը։ Սա ունի շատ པարզ մեկնաբանություն, որտեղ Թուրքիայի վրա էլ կան որոշակի ճնշումներ հատկապես արևմուտքից, որպեսզի process-ն ավելի արագանա, իսկ որպեսզի հատկապես Միացյալ Նահանգների Եվրոպական միությանը ցույց տա, որ իրենք այնուամենայնիվ հետևողական են, իրենց օրակարգում է կարգավորվում, պարզապես ունեն նախապայման եւ այդ նախապայմանը չեն կարող շրջանցել։ Դրա համար էլ անընդհատ հրապարակային կերպով ցույց են տալիս եւ նաեւ հայկական կողմից նրանք ուղերձներ են, որ մենք հետևում ենք, մենք խրախուսում ենք, որպեսզի դուք հայերդ եւ ադրբեջանցիներդ գաք վերջնական պայմանավորվածության եւ ընդհանրապես այս խնդրի վերջնական լուծում գտնենք բոլորը միասին, այսպես ասած։ Իմիջայլոց պարոն Պետրոսյան, այդ հայտարարությունը Ֆիդանի համընկավ Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալի քաղաքական հարցերով այցի հետ եւ մենք տեսանք, որ այդ այցի շրջանակներում նաեւ քննարկվեցին հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղղված հարցերը եւ դրանից հետո միանգամից ակտիվություն նկատվեց թուրքական կողմի մոտ եւ եղան այս մի քանի հայտարարությունը իրար հետևող, բայց արդյոք հնարավոր է չնայած որ դուք շատ հետաքրքիր ձևով ամեն ինչ ներկայացրիք, որ թրիփը օրինակի համար գործարկվի, որը որ կապ չունի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ստորագրվելիք այդ խաղաղության փաստաթղթի հետ, փաստացի թե նույնիսկ այդ փաստաթուղթը հիմա չստորագրվի, թրիփը այնուամենայնիվ գործելու է, որքան հասկանում եմ։ Հնարավոր է թրիփը գործարկվի, բայց հայ-թուրքական սահմանը օրինակի համար մնա փակ Ադրբեջանի ճնշման այդ ներքո։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, հուսանք, որ Հայ-Ադրբեջան եւ Հայաստան-Ադրբեջան եւ Թուրքիա-Հայաստան հարաբերությունները շատ ավելի շուտ կարգավորվեն, քան թրիփի գործարկումը, չնայած ոչինչ բացառել հնարավոր չէ։ Տեսեք,
Ներկայում նկատվող գործընթացները ցույց են տալիս, որ թրիփի իրականացման հետ որոշակի ակտիվություն նկատվում է։ Իսկ դա ենթադրում է մի քանի փուլ։ Առաջին հերթին իրավական կարգավորումների փոխհամաձայնությունն է Հայաստանի Հանրապետության եւ Միացյալ Նահանգների միջև։ Դա ենթադրում է այդ հայ-ամերիկյան ընկերության ստեղծումը, դրա կանոնադրության հաստատումը, ընդհանրապես նախագծի իրականացման պլանավորումը, ֆինանսական հարցերի կարգավորումը, երրորդ կողմի հարցը եւ արդեն ավելի լոկալ Ադրբեջանի համար անցման պայմանները, այլ դերակատարների համար անցման պայմանները եւ այլն, ինչպես է տեղաբաշխվում, ինչպես է բաշխվելու այդ ընդհանուր եկամուտը, այսինքն այս պահին կարելի է նշել, որ թրիփի իրականացման մեկնարկային փուլը տրված է, որի այս մեկնարկային փուլը ենթադրում է որոշակի բանակցային գործընթաց, որը ըստ հայկական կողմի պաշտոնական հայտարարությունների հուսանք 2026-ի մինչև առաջին կեսը արդեն ավարտված կլինի։ Հաջորդ փուլով արդեն սկսելու է շինարարության գործընթացը, որը կարող է տևել մինչև 2028 թիվը։ Այսինքն, որպեսզի թրիփի առանձին ուղղություններ սկսեն աշխատել, ցույց օրինակ երկաթգիծ կամ որևէ ավտոճանապարհ եւ այլն, դեռ որոշակի ժամանակ պետք է, առնվազն 2 տարի ժամանակ անհրաժեշտ է, ընդ որում մոտավորապես 1 տարի էլ պետք է Ադրբեջանի տարածքում այդ ամբողջ շինարարական աշխատանքներն ավարտելու։ Իսկ եթե այս տեսանկյունից գնահատում ենք եւ նաեւ արդեն Հայաստանի ներսում որոշակի process-ներ, իսկ դա ինչ է ենթադրում, օրինակ Հայաստանում նոր սահմանության ընդունումը, որը գործող կառավարության եւ քաղաքական ուժի օրակարգում է, այսինքն 2026 թվականի խորհրդարանական ընտրություններից հետո, հունիսից հետո մինչև տարեվերջ հնարավոր է անցկացնել նաեւ ուրեմն սահմանադրական հանրաքվե եւ այդ հանրաքվեի անցկացումից հետո նոր սահմանադրության անցկացումից հետո եթե նոր սահմանադրությունը ընդունվի, փաստացի այլևս ադրբեջանական կողմը չի ունենում որևէ այլ պատճառ խաղաղության համաձայնագիրը չստորագրել։ Այսինքն, եթե նշածս շղթայով գործընթացները շարունակվեն, ապա ենթադրում է առնվազն, որ 2027-ի սկիզբ կարող է այդ խաղաղության համաձայնագիրը ստորագրվել։ Այսինքն, ստացվում է, որ խաղաղության համաձայնագիրը ստորագրվելու է, հետո միայն արդեն թրիփը սկսելու է գործել։ Բայց այստեղ կարող են մի շարք ուրեմն հարակից գործընթացներ տեղ ունենալ կամ խնդիրներ առաջանալ, որոնք կարող են բարդացնել խաղաղության համաձայնագրի ստորագրումը։ Դե այնուամենայնիվ ես վստահ եմ, որ Հայաստանում սահմանադրության հարցը դա ընդամենը ֆոնային խնդիր է, որը բարձրացում է Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանի համար շատ ավելի կարևոր է հենց թրիփի հարցը, թրիփի կարգավորումների հարցը եւ մեծ հաշվով նաեւ խաղաղության համաձայնագրի ստորագրումը եւ նաեւ Թուրքիա-Հայաստան հարաբերությունների կարգավորումը, ես այդ մասին նշեցի, դրանք հավելյալ ճնշման լծակներ են Ադրբեջանի կողմից Հայաստանի վրա, որպեսզի այդ թրիփի հետ կապված կարգավորումներում մաքսիմալ Ադրբեջանի շահերից բխող լուծումներ լինեն։ Այդպես որ եթե ամփոփելով նշեմ, իմ գնահատմամբ, եթե process-ներն ընթանան այն տրամաբանությամբ, ինչպես հայտարարում են կամ քաղաքական հայտարարությունների մակարդակում է, թե Ադրբեջանից, թե Հայաստանից, կանխատեսելի է, որ խաղաղության համաձայնագիրը կարող է ավելի շուտ ստորագրվել, քան թրիփը կգործի։ Կամ գուցե համաժամանակ թրիփի որոշ օրինակ ենթակառուցվածքներ սկսեն աշխատել եւ իհարկե զուգահեռաբար ավարտին հասցվի խաղաղության համաձայնագրի ստորագրման գործընթացը։ Դուք հետաքրքիր ձևով նշեցիք, որ հնարավոր է դա ուղղակի ֆոնային պահանջ է Ադրբեջանի կողմից սահմանադրության փոխելու հարցը, եւ վերջերս մենք ականատես եղանք, թե ինչպես Ալիևը
խոսում է ադրբեջանցիների վերադարձի մասին, իբր շատ մեծ քանակով ադրբեջանցիներ են ապրել Հայաստանում, որը որ մենք գիտենք, որ շատ ուռճացված է, ինչպես նաև Հայաստանում տեղանունների, նույնիսկ Սևանի անվանափոխության հարցը մենք տեսանք նաև հայկական կողմի պատասխանը, բայց հնարավոր է նոր նախապայմաններ լինեն, ահա այդ տեսքով հայկական կողմի առջև դրվեն նման նախապայմաններ։ Նախապայմաններ որպես այդպեսին չեմ կարծում, որ կդրվեն, բայց ես նշեցի, որ կարող են առաջանալ կողմնակի խնդիրներ, որոնք կարող են դանդաղեցնել խաղաղության համաձայնագրի ստորագրման գործընթացը։ Դիցոք օրինակ ձեր նշած հարցը, օրինակ ադրբեջանցիների այդ վերադարձի հարցը, որն անընդհատ շրջանառվում է ադրբեջանական կողմից։ Սա ինչի համար է արվում, շատ բարձ տրամաբանությամբ, այսինքն հարակից խնդիրներ են պահվում օրակարգում, որպեսզի հարաբերության դեպքում ուրեմն որպես ճնշման լծակ գործադրվեն Հայաստանի վրա, հատկապես խաղաղության համաձայնագրի ստորագրումը ձգձգելու նպատակով, իսկ այդ չստորագրելու հանգամանքի հիմնական պատճառն էլ ես նշեցի, ապաշրջափակման գործընթացն է, TRIP-ը, եւ այդտեղ Ադրբեջանի համար այս ձևակերպում կար չէ օգոստոսի 8-ի համաձայնագրերում անխափան անցում, առավելագույնս անխափան այդ անցումը ապահովելու համար։ Ես կարծում եմ հիմնական այս տարբեր խնդիրների օրակարգերի զուգահեռ ապահովում ադրբեջանական կողմից հենց այդ նպատակով։ Պարոն Պետրոսյան, օրեր առաջ, ինչպես մի քիչ առաջ նշեցի, Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալն էր Հայաստանում քաղաքական հարցերով տեղակալը, որից հետո նա այցելեց նաև Բաքու, ճիշտ ասած շատ հայտարարություններ չկային այդ այցի վերաբերյալ, կարծես հիմնական պատճառը TRIP ծրագիրն էր, բայց մենք նաև տեսանք, որ այդ այցից հետո Nvidia-ի կողմից արդեն հայտարարվեց ներդրումների մասին։ Որն է ձեր տեսակետը այդ այցի առումով, միայն TRIP ծրագիրն էր հիմնականում եւ Nvidia-ի շուրջ ներդրումներ, թե ավելի մեծ գլոբալ գործընթաց կա։ Կարծում եմ, որ այս այցը պայմանավորված էր օգոստոսի 8-ին ձեռք բերված ուրեմն համաձայնությունների կյանքի կոչման եւ այդ գործընթացներն ակտիվացնելու եւ Միացյալ Նահանգների կողմից մեր տարածաշրջանում այսպես գործընթացների վրա ազդելու հետևողականությունը ցույց տալու նպատակներ են հետապնդում։ Որտեղ թե Հայաստանում, թե Ադրբեջանում վերջին շրջանում հատկապես ադրբեջանական կողմից նկատվում էր որոշակի անհանգստություն, որ TRIP-ի հետ կապված հատկապես պայմանավորվածությունը ձգձգվում է։ Սա օբյեկտիվ պատճառ ուներ, պայմանավորված է Միացյալ Նահանգներում շուրջ 1 ամիս մի քիչ ավելի շարունակող շատդաունով, իսկ ադրբեջանական կողմն էլ, ինչպես տեսնում ենք, շտապում է բավականաչափ եւ սա էլ օբյեկտիվ պատճառներ ունի, նրանք էլ շատ լավ հասկանում են, որ գլոբալ իրավիճակը կարող է փոխվել եւ դա կարող է ուղիղ կերպով ազդել նաեւ մեր տարածաշրջանային զարգացումների վրա։ Կարծում եմ, որ ամերիկյան բարձրաստիճան Պաշտոնյայի այցը դրանով էր պայմանավորված, այսինքն մի կողմից Հայաստան-Ադրբեջան ձեռք բերված պայմանավորվածությունները խթանելու, որտեղ եթե հիշում եք օգոստոսի 8-ին բացի եռակողմ Միացյալ Նահանգներ Հայաստան-Ադրբեջան հայտարարություններից եւ ուշագրից, հռչակագրից նաև առանձին երկկողմ Հայաստանի եւ Միացյալ Նահանգների եւ նաև Ադրբեջանի եւ Միացյալ Նահանգների միջև փաստաթղթեր են ստորագրվել, իսկ դրանք ենթադրում են որոշակի process-ների մեկնարկ։ Եվ հենց ձեր նշածը Nvidia-ի կողմից եւ խոսքի գնում նաև այս բային Apple-ի կողմից որոշակի հետաքրքրությունները Հայաստանում հենց այս հայ-ամերիկյան առանձին ուշագրի կետերի իրականացման ուրեմն հարցով է պայմանավորված։ Ընդ որում իմ գնահատմամբ ուրեմն այդ ուշագիրը Միացյալ Նահանգների կառավարության եւ Հայաստանի Հանրապետության միջև արհեստական բանականության եւ կիսահաղորդիչների ոլորտում նորարարական գործընկերության մասին, հա,
Հայաստանի համար իմ գնահատմամբ ամենակարևոր ռազմավարական նշանակություն ունեցող ուշագիրն է եւ եթե մենք կարողանանք այս Դոնալդ Թրամփի կառավարման շրջանում մաքսիմալ կենսագործել այս համաձայնագիրը, սա Հայաստանի ռազմավարական տեսլականը կարող է վերածվել ուրեմն թե մեր տարածաշրջանում եւ նաեւ ինչու ոչ ավելի լայն առումով, այսինքն վերածվելու արհեստական բանականության այդ նորարարական տեխնոլոգիաների գծով տարածաշրջանային կենտրոնը եւ կարծում եմ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այս ուղղությամբ ջանքերան չպետք է խնայի եւ մաքսիմալ թե իրավական մակարդակում եւ թե քաղաքական մակարդակում պետք է ապահովի այն բոլոր դրական միջավայրի ձևավորումը, որը կարող է խթանել այս ոլորտի զարգացումը եւ նույնն էլ տեսանք նաեւ Ադրբեջանում այցի ընթացքում իհարկե երկու երկրներում էլ թե Հայաստանում թե Ադրբեջանում էլ քննարկվել է TRIP-ը, ընդ որում նաեւ նշանակվել են պաշտոնյաներ ամերիկյան կողմից եւ հայկական կողմից, որոնք բանակցել են կոնկրետ TRIP-ի իրականացման մասով եւ Ադրբեջանում էլ քննարկվել է թե TRIP-ը, թե արդեն Ադրբեջանի եւ Միացյալ Նահանգների միջև ձեռք բերված պայմանավորվածությունները, դրանք հատկապես էներգետիկ ոլորտում համագործակցության մասին էին եւ նաեւ իհարկե տարանցման հարցերում էլի եւ սահմանային անվտանգության հարցերում խնդիրները, որոնք էլի պայմանավորված են TRIP նախագծով, որովհետեւ եթե TRIP-ը գործելու է ամբողջովին գործում է Հայաստանի տարածքում, բայց այնուամենայնիվ այն ուղիղ սահմանային առնչություններ ունի Ադրբեջանի հետ, թե Ադրբեջանի մասը, թե Նախիջևանի մասը, այնպես որ ինչպես արդեն նշեցի, ընդհանրապես Միացյալ Նահանգներ Հայաստան, Միացյալ Նահանգներ Ադրբեջան օրակարգային բոլոր հարցերը խթանելու նպատակ էր հետապնդում, ուրեմն փոխպետքարտուղարի այցը տարածաշրջան։ Պարոն Պետրոսյան, պարզվում է TRIP-ը բավականին շատ ավելի մեծ ծրագիր է, քան ի սկզբանե շատերը պատկերացնում էին։ Միջին Արևելքի մի շարք երկրներ, հետխորհրդային երկրներ շաբաթներ առաջ այցելել էին Վաշինգտոն, երկրների ղեկավարները Թրամփի հետ պայմանավորվածությունների, մենք նաև ականատես եղանք, որ Ղազախստանից հիմա հազվագյուտ մետաղներ են արտահանվելու, Թրամփը խոսեց նաև TRIP ծրագրից Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կնքված պայմանավորվածությունների շուրջ եւ դրանից հետո մենք նաև ականատես եղանք վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցին Ղազախստան եւ այն մասին խոսվեց, որ հիմա Հայաստանի եւ Ղազախստանի միջև հարաբերությունները պետք է բարձրացվեն մինչև ռազմավարական հարաբերությունների։ Այսինքն ստացվում է, որ սա բավականին մեծ աշխարհաքաղաքական ծրագիր է Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայության այս գլոբալ տարածաշրջանում։ Որն է ձեր տեսակետը։ Ընդհանրապես TRIP-ը եւ Թափս օգոստոսի 8-ից հետո ձևավորած միջավայրը տարածաշրջանում փոխում է փոխհարաբերությունների տարբեր բանաձևեր, որոնք նախկինում եղել են Հարավային Կովկասում կամ ընդհանրապես Հայաստանի եւ այլ դերակատարների միջև։ Միացյալ Նահանգների ներգրավվածությունը, ակտիվ ներկայությունը մեր տարածաշրջանում սա խրախուսում է տարբեր դերակատարների մաս կազմելու կամ ձգտելու ինչ-որ կերպ ներգրավելու այդ նախագծին, որին մենք անվանում ենք TRIP։ Այսինքն թվում է, թե դա սահմանափակ ինչ-որ նախագիծ է տրանսպորտային կապ ապահովելու եւ այլն, բայց երբ որ բացում է դրա շերտերը, ակնհայտ է, որ դա ունի շատ կարևոր ուրեմն բազմաթիվ բազմակողմանի նշանակության ուղղություններ, օրինակ դրա քաղաքական ուղղությունը, երբ որ որևէ երկիր աջակցություն է հայտնում TRIP-ին, դա փաստացի նշանակում է նաև աջակցություն Միացյալ Նահանգների ներգրավվածությանը Հարավային Կովկասում, սա առաջին։ Երբ որ որևէ երկիր ցանկություն է հայտնում ներգրավելու TRIP-ի իրականացմանը, սա նշանակում է տնտեսական արդեն աջակցություն, ֆինանսական աջակցություն Միացյալ Նահանգների քաղաքականությանը Հարավային Կովկասում ընթացող պրոցեսներին։
Իսկ ընդհանուր առմամբ այս նախագիծը ենթադրում է, ինչպես արդեն բազմիցս նշվել է, ոչ միայն ենթակառուցվածքային տրանսպորտային նախագիծ, այլ շատ ավելի լայն էներգետիկ, շատ մեծ ուրեմն բաղադրիչ ունի ուրեմն էներգակիրների փոխադրման առումով Հայաստանի տարածքով էլեկտրալարերի, մենք խոսեցինք արհեստական բանականության, այսինքն բազմաշերտ նախագիծ կարող է լինել եւ բնական է, որ այդ նախագիծին Միացյալ Նահանգների ուղիղ ներգրավվածությունը մեծացնում է դրա իրացման հավանականությունը եւ մեծացնում է հետաքրքրությունը այլ դերակատարների կողմից դրան մաս լինելու Միացյալ Նահանգների գործընկեր այս տարածաշրջանում լինելու։ Իսկ հատկապես դուք նշեցիք Ղազախստանի հանգամանքը, սա չափազանց կարևոր է, Ղազախստանը ձգտում է դառնալու ուրեմն հետխորհրդային տարածաշրջանում կամ ավելի եթե նեղացնենք ուրեմն Կովկաս, Կենտրոնական Ասիա տարածաշրջանում Միացյալ Նահանգների ամենակարևոր գործընկերը եւ TRIP-ին աջակցությունը նաեւ հերթական ուղերձ է Միացյալ Նահանգներին, որ ուրեմն Ղազախստանն աջակցում է նրա ներգրավվածությունը եւ պատրաստ է ամենքերբ լինել Միացյալ Նահանգների կողքին աջակցել նրա կողմից իրականացվող քաղաքականությանը, բայց առանձին նաեւ Հայաստանի հարաբերությունները դրանք չափազանց կարևոր են Ղազախստանի համար, ելի երկու մակարդակում։ Մեկը որպես, ինչպես արդեն նշեցի, երկու տարածաշրջաններում շատ ավելի ակտիվ եւ մեծ դերակատարում ունեցող կամ դրան ձգտող խաղացողին, որում այստեղ Ղազախստանը ունի շատ լուրջ մրցակից իդեմս Ադրբեջանի եւ հենց այդ նույն մրցակցության համատեքստում է Հայաստանի հետ ռազմավարական հարաբերությունների հաստատում, այսինքն Հայաստան-Ղազախստան հարաբերությունները նման մակարդակի բարձրացնելու հանգամանքը։ Սրանով Ղազախստանը ուզում է ցույց տալ նաև Միացյալ Նահանգների, նաև այլ տարածաշրջանային եւ արտատարածաշրջանային խաղացողների, որ նրա հետաքրքրությունները շատ ավելի լայն են, քան բուն Կենտրոնական Ասիան, եւ նրա ներգրավվածությունն ու հնարավորությունները շատ ավելի մեծ են, քան այս երկու տարածաշրջանների մյուս երկրներն են։ Նույն տրամաբանությամբ էլ գործում է Ադրբեջանը, ձգտելով ելի իր հետաքրքրությունը եւ իր կարևորությունը Միացյալ Նահանգների համար ավելի բարձրացնելու։ Դրա բառ օրինակներից մեկն էլ այն է, որ ուրեմն Ադրբեջանը միացավ Կենտրոնական Ասիայում գործող այդ C5 կամ C5 ուրեմն ձևաչափին, խորհրդակցական ձևաչափին, ըստ էության դիրքավորելով որպես Կենտրոնական Ասիայով հետաքրքրված եւ այդտեղ դերակատարման ձգտող խաղացող է։ Պարոն Պետրոսյան, իսկ որն է Ռուսաստանի դիրքորոշումը ըստ ձեզ։ Մենք տեսնում ենք, որ սուր հայտարարություններ Ռուսաստանի կողմից չեն արվում TRIP-ի մասով։ Կա կարծիք, որ նաև Վիտկոֆի հետ կա որոշ պայմանավորվածություն եւ Ռուսաստանը եւս օգտվելու է TRIP ծրագրից, սակայն այնուամենայնիվ թեթև ակնարկներով մենք տեսնում ենք նաև, որ այդքան էլ սրտովը չէ Ռուսաստանի այս ծրագիրը եւ դուք ձեր խոսքերում մի քանի անգամ ակնարկեցիք, որ կարող է փոփոխություններ տեղի ունենան։ Կարծում եմ խոսքը նաև Ուկրաինայի մասին էր։ Եթե ռուս-ուկրաինական պատերազմը ավարտվի, որը կարող է լինել Ռուսաստանի դիրքորոշումը TRIP-ի մասով։ Տեսեք, շատ կարևոր հարց եք տալիս, ինչու է Ռուսաստանը համեմատաբար ավելի զուսպ Միացյալ Նահանգների ներգրավվածությամբ, միջնորդությամբ ընթացող process-ներին։ Դրա համար մի քանի հիմնավորում կա։ Առաջինը շատ օբյեկտիվ է ըստ էության իրավիճակը Ռուսաստանի կողմից իրավիճակի վրա ազդելու հնարավորությունները խիստ սահմանափակ են, շատ սահմանափակ են եւ հետեւաբար ներկայում ինչ որ քայլերի գնալու ոչ հնարավորություն ունի, ոչ ցանկություն ունի Մոսկվան
Իսկ ավելորդ այսպես անհանգստություններ կամ եթե կենցաղային լեզվով նշենք չուզողություն դրսևորելու հանգամանքը դա կարող է իդեմ տրամադրել առաջացնել որպես որոշ հակասական տրամադրություններ, չէ, թե տարածաշրջանում եւ թե իհարկե արևմուտքից։ Մյուս կարևոր հանգամանքն այն է, որ այն ամենայն Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի միջեւ կա շատ կարևոր երկխոսություն։ Այսինքն շատ ավելի լայն բազմաշերտ երկխոսության համատեքստում, որն ուղղված է եւ ուկրաինական պատերազմի կանգնեցման հետ կապված եւ Ռուսաստան արևմուտք հարաբերությունների համատեքստում եւ ինչու ոչ նաեւ չի բացառվում Կենտրոնական Ասիայում, Հարավային Կովկասում Միացյալ Նահանգների ներգրավվածության հնարավորությունների հետ կապված, փաստացի իմ գնահատմամբ Ռուսաստանը չի ցանկանում այս պայն այնպիսի դիրքորոշում դրսևորել կամ այնպիսի քայլեր իրականացնել, որոնք կարող են ինչ-որ կնճիռներ առաջացնել Միացյալ Նահանգներ Ռուսաստան հարաբերություններ, մանավանդ որ այդ դիրքորոշումները, ինչպես արդեն ասացի, ուղիղ կերպով չեն թե Հարավային Կովկասը եւ թե եւ շարունակում են մնալ Ռուսաստանի համար կենսական այդ հարցը շատ մեծ հարցականի տակ է եւ միևնույն ժամանակ իհարկե ռուսական կողմը չի բացառում այդ բացի տրիպի մասով շատ կարևոր ինչու Ռուսաստանի շահից որևէ չի բխում, որովհետև նույն օգոստոս ներողություն 2020 թվականի նոյեմբերի 9-ի համաձայնագրով այսպես կոչված տրիպի կամ այդ անցման վերահսկողության որոշակի հնարավորություններ վերապահում են Ռուսաստանից։ Մենք տեսնում ենք, թե ինչպեսի կարևոր նախագիծ է դա եւ թե ինչպեսի մեծ աշխարհաքաղաքական, աշխարհատնտեսական հետաքրքրություն կա դրա հետ կապված եւ փաստացի այս պահին այդ ուրեմն հնարավորությունները գտնվում են կամ այդ հնարավորություններին հասել է Միացյալ Նահանգներում գործող վարչակազմը։ Հետևաբար Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները եւ նաեւ տարածաշրջանային գործընթացների վերաբերյալ որոշակի, այսպես ասենք, չեզոք կամ ավելի դրականին ձգտող չեզոք մոտեցումը հետագայում կարծում օգտագործվելու է Ռուսաստանի կողմից, երբ որ նրա հնարավորություններն ավելի ընդլայնվեն, գուցե թրիպ նախագծի շրջանակներում ավելի որոշակի ներգրավություն ունենալու, ճոր ներդրումներով ներկայացում ունենալու կամ իհարկե պլան մաքսիմումի պարագայում ընդհանրապես այս նախագիծը չեզոքացնելու միտված քաղաքականություն իրականացնելու հարցում։ Նայած թե ինչպես կավարտի ուկրաինական պատերազմը եւ իհարկե որքան շուտ Ռուսաստանը կարողանա ազատել իր ռեսուրսները եվրոպական ուղղությունից եւ տեղակայել կամ ուղղել այդ տարածաշրջաններ, որոնք ոչ պակաս կարևոր են Ռուսաստանի համար։ Շատ շնորհակալ ենք, պարոն Պետրոսյան, այսօրվա զրույցի համար։ Ես եմ շնորհակալ հնարավորության համար։ Հաջողություն։ Ստեսություն։ Ստեսություն։